Ժողովուրդ ջան, այս անգամ իմ կամերան նորից ինձ չի նկարել, բայց ես որոշել եմ, որ ինձ ավելացնեմ իմ վիդեոում։ Երկար բարակ չխոսամ, այսինքն ինձ տեսնելու եք նկարի տեսքով։ Իսկ հիմա անցիր վիդեոն դիտելու։ Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեր հետ ես եմ Virus Gaming-ը, և մենք այսօր շարունակում ենք խաղալ Crime Simulator-ի 4-րդ սերիան։ Եվ ինչպես հիշում եք, մեր նախորդ սերիաներում մենք թալանեցինք մեր հարևանների տները, գողացանք նրանց մեդալները և այսօրվա սերիայում գնալու ենք բացենք քարտեզի այն մյուս կողմը։ Նստում ենք մեր մեքենան և քշում ենք քարտեզի այն մյուս կողմը։ Ստեղ մեզ բերում է երկու ընտրություն՝ Զաբրոշինի ֆերմա և ադմինից։ Իհարկե ընտրում ենք Զաբրոշինի ֆերմա։ Եվ ինչպես տեսնում եք, ձախ ներքևում մեր առաջադրանքն է, որը ասում է մենք պետք է 5 հոգու խփենք։ Տապոռ ենք գտնում, եկեք տապոռը վերցնենք։ Միանգամից խփում ենք առաջին մարդուն։ Դե իր ընկերները լսում են նրա ձայնը։ Մյուսին ևս խփում ենք։ Արագ պետք է բուժվենք։ Երրորդին նույնպես խփում ենք, շատ լավ է։ Չորրորդն է գալիս։ Չորրորդին ևս խփում ենք։ Եվ բոլոր 5 մարդկանց մենք խփում ենք և զադանյան կատարում ենք։ Այստեղ ինչպես տեսնում ենք, ինչ-որ զապիսկա է տված։ Վերցնում ենք այդ այն ևս։ Գողանում ենք իրենց ապրանքները, ինչ-որ քարտեզագրություն է։ Հիմա նայեք ինչ եմ անում, քանի որ իմ կյանքերը կեսա, չեմ կարա բոլորի հետ կռվեմ, 6 հոգի նորից հայտնվում են։ Ավտոյով փորձելու եմ սաղին գցեմ տակը ու սպանեմ։ Հենա միանգամից 3 հոգի ընկել է հետևս, եթում եմ ֆռամ կամ ու գցեմ տակը։ Միանգամից 2 հոգու խփում ենք։ Եվս մեկին խփեցինք, մնաց 4 հոգի ընդամենը, բայց իմ ավտոն ավիրվում է ցավոք սրտի։ Հիմա իջնում ենք, արագ սարքում ենք։ Մեկին էլ խփեցինք։ Միանգամից 2 հոգու խփեցինք և ընդամենը մնաց 1 հոգի։ Ուրա, էնա։ Եվ այդ մեկ հոգուն ենք խփում և վերջացնում ենք մեր առաջադրանքը։ Եվ հիմա այս գրաված տարածքը կարող ենք մեզանով անել, առաջի տունը գնեցի և հիմա անցնենք մյուս տներին։ Հիմա 1000 դոլարով նաև գնում ենք այս ֆերման, դե ինչ, գնացինք։ Օ, այստեղ մեզ ավելացավ ջրի սարք, հին ժամանակներում սենց են ջուրը բարձրացրել վերև, հիմա տեսնենք կարանք վերցնենք։ Իսկ այս հսկայական ֆերմայի համար մեր գումարը չի երգում, մենք պետք է ունենանք 2000 դոլար, որպեսզի կարողանանք այն վերանորոգել։ Իսկ այստեղ տվել է մեզ արջոկներ, որ կարողանանք ուժեղացնենք մեր պերսոնաժին։ Առաջարկում ենք մեկ-մեկական նորից հավասարությամբ ուժեղացնել։ Իսկ հիմա առաջարկում եմ գնանք աշխատեմ 2000 դոլար, որ գնանք ուժեղացնենք մեր ֆերման։ Եվ ժողովուրդ ջան, ես չէի իմանում, որ ֆերմայից գողացած այս ապրանքը 1200 դոլար է, եկեք միանգամից այն վաճառենք։ Եկեք միանգամից նստենք մեր ավտոն և գնանք ֆերմայում 2000 դոլարանոցը ուժեղացնենք։ Եվ ուժեղացնում ենք։ Դե ինչ, ժողովուրդ ջան, եկեք այսքանով է վերջացնենք վիդեոն։ Այսօրվա համար գրավեցինք ֆերման, զորացրեցինք ֆերմայի ներսը և գնեցինք ջուրը վերցնող սարքը։ Եթե դուք չեք մոռանում, իջնում եք լայքերը դնում եք, բաժանորդագրվում եք ալիքին և գրում եք կոմենտներում այս խաղի վերաբերյալ ձեր կարծիքը։